Կոլիսյան տեղյակ է, որ Արցախ կատարածայից հետո Փաշինյանը պետության դեպքից վեց տպավորություններով ասելով, որ եթե ոմանք փորձեն Արցախը դարձնել հակահաղորդության օջախ, Արցախի ժողովուրդային կդարձնի հեղափոխության օջախ, ինչպես է այս հայտարարությունը գնահատում, արդյոք սա դիտարկում եք որպես միջամտություն Արցախի ներքին գործերի թե ոչ, եւ ընդհանրապես տեսնում եք նման միտումներ, որ որոշ ուժեր ուզում են Արցախը հակահաղորդության օջախի վերածել։ Հայաստան ու Արցախ հակագումը շատ վտանգավոր տենդենց է։ Լինի դա հեղափոխության հակահեղափոխության կամ որևէ այլ կոնտեքստում, Արցախի եւ Հայաստանի հակագումը քղի է շատ լուրջ հետևանքներ։ Եվ սա պետք է դիտարկեն եւ Հայաստանի ղեկավարությունը եւ Արցախի ղեկավարությունը։ Վերջին շրջանում ցավոք մի քանի նմանատիպ դեպքերի այսպես փոխադարձ տարբեր մակարդակներում անհարգալից վերաբերմունքների մակարդակներից եւ այլն, ինչը սխալ է եւ վատ։ Խոսնակի եւ անվտանգության խնդրի։ Այո, այո։ Երկու կողմերն էլ պետք է անկախ նրանից, ինչ անձնական հարաբերություններ ունեն կամ անձնական մակարդակով ինչպես են վերաբերվում միմյանց, պետք է պահպանեն քաղաքական ճիշտ խաղի կանոնները, միմյանց նկատմամբ հարգանքը բարձր մակարդակի, որովհետև մենք ունենք մի նպատակ, եւ այդ նպատակին հասնելու քաղաքականության մեջ անձնական հարցերը չեն կարող վերթաղալ։ Եվ առավել ևս, չպիտի երբևէ Արցախն ու Հայաստանը, անկախ նրանից, որտեղով լինի իշխանության, որևէ կերպ հակադրվեն միմյանց։ Հնարավոր է, ոչինչ քաղաքականության մեջ բացառել չի կարելի, բայց նույնիսկ եթե ամենավատ սցենարով հա Ռոբերտ Քոչարյան Արցախում գա իշխանության, միևնույնն է Հայաստանն ու Արցախը պետք է որպես մեկ բռունցք աշխատեն ծառայելով Հայաստանի եւ Արցախի